Այն, ինչ արվում է այսօր այս իշխանության կողմից, ուղղակի Հայաստանի գյուղատնտեսության ոչնչացումն է լինելու։ Տասնյակ հազարավոր, եթե ոչ հարյուր հազարավոր մարդիկ դրանից տուժելու են։ Ինչի համար, որ Նիկոլը աթոռը պահի, իսկապես համարժեք, այսպես ասենք, բաներ են։ Թույլ չենք տա, թույլ չենք տա։ Արդեն Ռուսաստանը հնչեցնում է, որ եթե գնում եք Եվրամիություն, գազի գինը եռապատկվելու է։ Մենք պատրաստ ենք գազի համար կրկնակի, եռակի ավել փող տալ միայն նրա համար, որ Նիկոլը նստած մնա այդ աթոռին։ Ոչ, ոչ եւ ոչ։ Այս իշխանությունը ոչ մի հաշվարկ չի անում։ Մեկ հաշվարկ ունի, ինչ անի, որ աթոռը պահի, թքած ունի, թե հետո ինչ կլինի իր սեփական ժողովրդի հետ։ Ուրեմն ինչ պետք է անենք մենք այս իշխանությանը։ Չէ, քիչ է, ուղարկենք գրողի ծոցը։ Ժողովուրդ ջան, ինքը ձեզ նայում է իսկապես որպես տուգանքի մատերիալ, նայում է ոնց կարելի է քերթել, ինչ կարելի է եւս անել ձեզ վնաս հասցնելու համար։ Մենք ունենք մեկ պրոբլեմ Հայաստանում։ Այդ պրոբլեմը ունի անուն, ունի ազգանուն։ Եւ այդ անուն ազգանունը, այ ճիշտ ասացիք, այդ ոնց կռահեցիք։ Ուրեմն, չկա Նիկոլ, չկա պատերազմ։ Չկա Նիկոլ, չկա ճգնաժամ, չկա Նիկոլ, չկա սուտ, չկա Նիկոլ, կա Հայաստան։